Բարի երկո, եթե ում շաբաթվա տեսությունն է, տաղավարում աշխատում է Աննա Սահակյանը, և ես ձեզ կներկասնեմ այս շաբաթվա կարևոր իրադարձությունները։ Գանձագյուղի Վահան Տերյանի անվան դպրոցի գրադարանը համալրվեց նոր վրացերեն գրքերով, գրքերը դպրոցին տրամադրել էր Վրաստանի խորհրդարանի պատգամավոր Գյորգի Մեսիձեն, ով էլ իր գործընկեր Հենզել Մկոյանի հետ միասին այցելեց Գանձա և նվերը անձամբ հանձնեց երեխաներին, հյուրերին գյուղում դիմավորեցին աղուհացով։ Հունիսի 7-ին Գանձագյուղում էին գտնվում Վրաստանի խորհրդարանի պատգամավոր Հենզել Մկոյանը, խորհրդարանի պատգամավոր Գյորգի Մեսիձեն, Նինոս Մինդաևան, Խաղաղակի շրջանի ղեկավարները և Թբիլիսի ժամանած Բարձրաստիճան Պաշտոնյաները, ովքեր Գանձայի Վահան Տերյանի անվան դպրոցին գիրք էին նվիրել, Բարձրաստիճան Պաշտոնյաներին դպրոցի աշակերտները աղուհացով դիմավորեցին։ Վրաստանի խորհրդարանի պատգամավոր Գյորգի Մեսիձեն 5-6-րդ դասանի երեխաների հետ մասնակցել էր ինտելեկտուալ խաղի, որի ընթացքում էլ խաղթել էր և որոշել էր այդ հաղթած գումարով գիրք գնել և նվիրել Գանձայի Վահան Տերյանի անվան դպրոցի աշակերտներին, հարստացնելու երեխաների ինտելեկտուալ մագարտակը և ավելացնելու դպրոցի գրադարանի գրքերի քանակը։ Գրքերի հետ միասին նվիրեցին նաև համակարգիչներ և պրոյեկտորներ։ Այս իրական գործում իր կարևոր ներդրումն ուներ նաև Վրաստանի խորհրդարանի պատգամավոր Հենզել Մկոյանը։ Вот меня пригласили, там были школьники из Тбилиси, Кутаиси, ну, 5 школьников, 6-классников из разных частей Грузии. И мы вместе выиграли сумму, деньги. Քելի սամի ատասի լարի, դո իչոտեն։ Հին երեխաների հետ իրենք աղտեցին 3000 լար։ Դա ռոմ կիտխես, կատացեմ աշիրո ես, սամի ատասի լարի օր, սացավա ո, ռազը գամոյի կենևթո։ Երբ որ իրան հանցրել են թեայի ումարը, որտեղ է Մեկ համախսեն դատ կոյերի մասավոլևելի կավատոնի մակա։ Ինքը ձեր տասատու, եկին մակայի նորոր։ Հոմլսաց ունդոտա Քոյնի բիբլիոթեկիստուս դա, քոյնի քարտուլի կլուբիստուս, օպիլի գոկո։ Որպեսի ձեր դասատուս կտրել է, որ հետ գումարը վրաց գրականություն ձեր գրադարանի համար մերը։ Օպիլի գոկո կոմպյուտերի, պրոյեկտորի դա բևրի-բևրի ծիգնեբի քարտուլ են ասել։ Կարել են կոմպյուտեր, պրոյեկտոր եւ այն տարբեր գրքերը, որ հարկավոր է։ Էնցիկլոպեդիեի դա ասած բևրի։ Գիտարաններ եւ այլը, տարբեր գրքերը դուք տեսնում եք։ Սիրելի գանձացիներ, երեխաներ ջան, դուք գիտեք, որ մենք ձեզ շատ կսիրենք ու շատ կսիրենք Գանձայից, որովհետև այստեղ ծնել է Տերյան ու մեր այսօր ուրեմն պարոն Գյորգին մինչև ժամանել է Գանձա, կարդացել է ուրեմն Տերյանի ուրեմն մասին ու ասում է ինչպիսի լավ մարդ եղե, ինչպիսի շատ ինչը մեծ պոետ եղե գրող, ամբողջ ուրեմն ոչ թե հայ ազգի համար, ամբողջ աշխարհի համար։ Դա մեր Տերյանն է, որը որ ծնվել է Գանձայում ու ինքը ասեց, որ ես կրկնակի ուրախ եմ, որ ես գտնում եմ այդ գյուղում ու իմեն որ այդ Դպրոցի ուսուցչական ազնագազմը իր խորին շնորհակալությունը հայտնեց խորհրդարանի պատգամավորներ Հենզել Մկոյանին և Գյորգի Մեսիձեին իրենց նման կերպ ուշադրության արժանացնելու համար։ Շնորհակալություն այս ամենի համար, Ադիրի Գյորգի, մենք շատ ուրախ ենք, որ դուք բարձր եք գնահատում մեր մտածելիքի իրավիճակը, դա շատ գեղեցիկ է և ընդունելի է։ Մենք մանկավարժական կոլեկտիվով մեծ շնորհակալություն ենք հայտնում ձեզ այս ամենի համար։ Եվ վերջում խորհրդարանի պատգամավոր Գյորգի Մեսիձեն աշակերտներին խորհուրդ տվեց ավելի շատ գրքեր կարդալ, որտեղ եկասված լինեն և ճանաչեն աշխարհը, բացահայտեն գիտելիքի գաղտնիքները։ Չեմը բաշեբո, այամ ինտելեկտիս դղես սոպել Գանձաշի։ Բոլորին շնորավորում է ձեր գիտելիքների, ինտելեկտուալ գիտելիքների օրը Գանձայի։ Այ գիտխետ բևրի ծիգնի։ Շատ գրքեր կարդացեք,
Ծայգիտքետ սոմխուրած, Քարտացեք, Հայգիտքետ քարտուլած, Վրացերի, Հուսուլած, Հուսերի, Ինգրիսուրած, Հանգերի, դա տելի սոպրիա չոյն միքրեմի բոլ Դե գիտեք, Գյորգի Մոսիձեն իմ կոլեգան է, իմ ընկերն է, նա մի ամիս առաջ ինձ մոտեցավ, որ այսպես ծրագիր կա, որ այդ ուրեմն ծրագիրի ժամանակ մենք հաղթել ենք, ու այդ մեր հաղթած գումարը մենք ուզում ենք, որ անպայման նվիրատվենք ուրեմն մի դպրոցի, ու մենք մտածել ենք, որ այդ անենք Գանձա գյուղի համար, ես շատ ուրախացա, որովհետև Գանձան իմ գյուղն է, ես շատ եմ սիրում Գանձան, ու որոշեցինք Տերյանի դպրոցին, դե գիտեք, որ Գանձայում կան երկու դպրոց, մեկը Ռուստավելի անունով է, մեկը Տերյանի, որոշեցինք Տերյանի անվան դպրոցին անել, որովհետև դե գիտեք Տերյանը ինչպեսի, ուրեմն պոետ, ինչպեսի գրող եղել մեր ամբողջ հայ ազգի համար, մենակ ոչ թե հայ ազգի համար, ամբողջ մեր ժողովրդի համար, դրա համար որոշեցինք Տերյանի անվան դպրոցին, որպեսզի այդ նվերետավությունները լինեն, այդ նվերները, ուրեմն, դա ուրեմն կոմպյուտեր էր, բացի դրանից այդ կինո խցիկը, հադուկ կրքեր, բոլոր այս նվերատվությունը կազմակերպեց իմ ընկերը, իմ կոլեգան Գյորգի Մոսիձեն, նա այդ գումարից իրանք ուրեմն հրաժարվեցին, որպեսզի այդ գումարի համապատասխան այդ նվերները տրվեին մեր Վահան Տերյանի անվան դպրոցին։ Շկահվելի թանկ և կարևոր նվեր քան գիրքն է, չէ որ աշակերտներին հնարավորություն է դալիս սարքացնել իրենց գիտելիքները։ Այս նվիրական գործի համար անհրաժեշտ է խորին շնորհակալություն հայտնել խորհրդարանի պատգամավոր Գյորգի Մեսիձեին և Հենզել Նոգոյանին, չէ որ աշակերտներին գիրք նվիրելով նրանց նոր գիտելիքներ տալու հնարավորություն են տալիս։ Շրջանի ղեկավարներին բողոք խնդրանքով դիմել էին Թոյրագյուղի բնակիչները, նրանք ունեն հողի հիմնախնդիր։ Գյուղի բնակիչների հիմնական զբաղմունքը անասնապահությունն է, իսկ առանց արոտավայրի այն դառնում է անհնար։ Խնդիրը ստացավ դրական լուծում Իոքուտ բնակիչների։ Այսօր Նինոս Մինդայի շրջանի Թորյագյուղի բնակիչները եկել էին իրենց բողոքը հայտնելու շրջանի ղեկավարներին կապված իրենց գյուղից 30 կիլոմետր հեռավորության վրա գտնվող հողատարածքի համար։ Բնակիչները պահանջում էին, որ հողատարածքը վերադարձվի համայնքին։ Հաստացի դու քո ունի, ճիշտ է։ Հեմի ձերուզ, լսեք, քիչը չէ։ Հեմի ձերուզածն ինչ։ Ձերուզածը այն է, որ ախպեր ջան Նիկողոսյան բանիկը հող ունի, ամառային արոտավայր, որը պետական բալանսով, պետական բազայի հող է, որը գյուղի հետ ընդհանուր սահման չունի, դու կուզեք այդ հողը, ճիշտ է։ Այդ հողը ուզելու ձեր կա, տղեք, այդ հողը ուզում եք արդեն պետության հողը 2010 թվականից հետո մունիցիպալիտետը որևից է մի չինովնիկ, որ ձեզի կսեն, թե դու մենք հողից խաբար եք սուտ եք, որևից է մի չինովնիկ, ընդդու նախարարություն, ընդդու գուբերնան, որ չունի հող ձեզ տրամադրելու, հող առնելու 3 ձեր կա, այս պահին, մեկը վարձականական հիմունքներով, արոտավայրն է, իսկ օթարքը և վարելահողը միայն իրավունք ունի առնելու սեփականության ձևով։ Ամբողջապ նշված է, ով է սեփականատեր եղել, ով է մուծել, ով է օգտագործել։ Նաև կա այն փաստը, որ հիմա ոչ ոք իրավունք չունի տնօրինելու կոնկրետ մեր հողը։ Չկա։ Լավ, ես ձեզ հասկացա, ներողություն։ Եթե ոչ ոք իրավունք չունի տրամադրելու, չէ՞, այդ հողը տնօրինելու, դուք իրավունք ունեք օգտագործել։ Այո, իրավունք ունեմ, գյուղացում է։ Գյուղացին պիտի իրավունք ունենալ։ Ինչպես կարելի է տրամադրել, հավասար է։ Շրջանի ղեկավարների հետ տեղի ունեցավ բուրըն քննարկումներ, Սագրեբու Լոյիդ նիստերի դահլիճում էին գտնվում Թորյակ գյուղի բնակիչների մեծ մասը։ Բնակիչները հայտարարեցին իրենց պահանջը լսելով թորյացիների պահանջը, ղեկավարները փորձում էին գտնել ընդհանուր հարթություն, թե ինչպես կարելի է բնակիչների պահանջը բավարարել։ Ովքիս կանգնած չէ դա։ Ես ովա անձամբ ին և Սագրեբու Լոյիդ նախագահի և մերի և մնացած աշխատողների պայքարը այն, որ հողը հասնի մեր ժողովրդին, ոչ թե ոչ։ Հողը այսօր պատկանի պետության։ Պետություն է իրավունք ունի վաճառելու, արենք տալու էլ իրավունք չունի, արենք տալու է մարդիկ, ովքերով կազմենք է կոոպերատիվ տնտեսություն։ Կազմել եմ 15 տարի առաջ,
պարտաճանաչամ մեն տարի մուծված է բանը եւ բնականաբար չի գրաչի մուծ եթե չմուծե ինքաս ամեն տարի ինքաս ուկա որտեղ գոսի մուշեստան իմ անունովս նստած է երկրորդը 150 հեկտար Սարուկանյան հարավի վրա է էլի արոգավայրը ահա ինչ կա 150 եւ 200 հեկտար 300 հեկտար այդեն մենք սանը յայա ահա պլյուս 35 հեկտար նորից առանձին կա որ նոր է 24 հեկտարը բարելավող է Ուչինայի մասին։ Փողատարածքը, որը գտնվում էր Մեկանցի տնօրինության տակ, բնակիչները պահանջում էին իրենց վերադարձնել։ Սորիայի բնակիչների հիմնական զբաղմունքը լինելով անասնապահությունը ճանային արոտավարել եւ փոթարկել անհրաժեշտ է գյուղացիներին վերադարձնել փողատարածք։ Որտե՞ղ դուք փողը առնեք, չէ՞։ Նախ, ես չգիտեմ ինչ կանով ճիշտ է, երևի ես դեյար չեմ, ինչով հողը կուտան կոոպերատիվում։ Միարոպի միջև է չմացի։ Ուրեմն, Տեղով մեկ օպերատիվում ստեղծեք։ Կոոպերատիվն անով հողը հա ծառակիր եկել է կոոպերատներուն բանա հա ցաթիպ ցածուրը անու իսկ նշանակ է գոր բազմիշաներ ու բաները մեոր կունենա 200 հատկով 201 207 210 նշանակություն ունի իստե կոոպերատիվը 11 հոգով դիստեղծվի անպայման մինիմում 11 հոգի դերի կանակ երցնի ցաղկեղը 75 հոգի 100 հոգի կանակ Ակ օպերատիվի մեջ բաթի պայշիկ դառնա իրան 1 կողով կամ 3 կողով կամ 4 կողով նշանակություն չունի։ Շրջանի ղեկավարները լսելով բնակիչների պահանջը բավականին երկար քննարկումներից հետո որոշեցին այնպես անել, որ հողատարածքը հասնի բնակիչների ծնորինության տակ։ Ուրեմն այսօր Թորագյուղի բնակիչները հասցրին բացահայտել իրենց հողատարածքների մասին եւ ուզում են որպեսզի ներկայությամբ եղած հողատարածք օգտագործեն ամբողջ գյուղով։ Ու այդ հարցը Շեջանի ղեկավարության միջամտությամբ դրական ուզեց։ Փաստացի հողը պիտի օգտագործեն գյուղի բնակիչները, մինչև այդ հարցը կարգավորվի արդեն օրենքի սահմաններում եւ հնարավոր է ստեղծել գյուղի բնակիչների կողմից կոոպերատիվ, այդ կոոպերատիվի հիման վրա արդեն լրիվ հողատարածք առնեն իրենց դրամատրության տակ եւ իրենք օգտագործեն։ Արդեն չի լի Մեանադը, որը իհարկե եթե օրինականներ ամեն ինչը հաճ չկա, ուրեմն պիտի օգտագործի տվյալ մարտը, բայց քանի որ հասարակության պայմանագիրը վերջացել էր, իսկ գյուղացիներ ունեին պահանջ հիմնականում արոտավայրի, որովհետև իրենց արոտավայրը, նույն մենք բոլորս գյուղերում ապրում գիտենք, որ արոտը հիմնականում անասունների մեծ մասը յայլային բարձրացնում, նույն բաները թորարի բնակիչների այդ պահանջուն էին դրա համար էլ Եսօր այդ հարցը լուծեց Յոկուտ Թորագյուղի բնակիչների։ Շրջանի ղեկավարները նշեցին, որ ամեն ինչ պետք է արվի օրենքի շրջանակներում եւ պետք է յուղացիների պահանջը բավարարվի։ Հարցի լուծումը ստանալուց հետո բնակիչները ողջավորությամբ դուրս եկան նիստերի դահլիճից, իրեն շնորհակալությունը հայտնելով խաղաղ լուծման համար շրջանի ղեկավարներին։ Վերջին 1 ամսվա ընթացքում տեղացող խորդարատ անձրևն ի վերջո ունեցավ իր բացասական ազդեցությունը մեծ Արագյալ գյուղում։ Անդրավաջրից տուժեցին 6 ընտանիքներ ջրի տակ էին հայտնվել, թե տանգույքն, թե սննդա մթերքն, այդ թվում պարկերով ալյուրն ու շաքարը։ Դեպքի վայրային ժամանակ շրջանի ղեկավարները տեղում իրավիճակին ծանոթանալով նրանք խոստացան օգնություն ցուցաբերել։ Իրեքշանը մարտիկի ճու կաչակել են լասոսով որ նեսեն դիա բոլերոն տախտիկներն են քանդե ալուր մալուրը հայդե ցուստամ սա ես դի մոյի դեի շոցի Անի սա խանի այդան պայ Ավերին նայ Դուան ցույց է սաղնես տեւի ջուրը։ Ուրից։ Բանը ձո դեշտեն գուկա։ Էտեցեն։ Էտեցեն սաղնես է տեւի։ Արի աշա ֆերը։ Արի։ Thank you.
Сегодня после полдня, полудня, где-то приблизительно к 3-4 часам, в результате проливного дождя в нашем муниципалитете в селе Аракел затопились несколько домов. Сейчас мы находимся на месте, как видите, затоплено 6 домов, где вода затопила не только коровники, но и дома. 5-6 домов, где критическая ситуация. Вода фактически сейчас мобилизированы, значит, все наши службы. Здесь находится пожарно-спасательная служба, находится служба, значит, водоснабжения, наша служба, и все граждане, все силы мобилизированы, сейчас скачивают воду с помещений,
определенно уже мы будем дальше действовать и помогать населению для того, чтобы возместить этот ущерб. Как раз со мной вот только связался наш депутат парламента господин Энзел Магоян, наш губернатор. Они находятся, значит, у них сейчас рабочая деловая встреча. Они вот выразили готовность тоже помочь нам, если в случае необходимости, если будет, не дай бог, осложнений, мы вынуждены будем также, значит, требовать помощь от других муниципалитетов. Но на данный этапе мы, как видите уже, думаю, через час, через два решим эту проблему. Եվս 11 նորակոչիկներ Նինոց Մինդայզին կոմիսարիատից մեկնեցին ծառայության։ Հայրենիքի նկատմամբ իրենց պարտք ընտալու զգացողությունը մեծ էր ծառայության մեկնող յուրաքանչյուր երիտասարդի մոտ։ Ուստի նրանք բարձր տրամադրությամբ և մեծ ոգևորությամբ մեկնեցին, ավելին կոչ արեցին իրենց հարազատներին ու ընկերներին չտխրել, քանզի որ համոզված են, ունենալու են խաղաղ ծառայություն և բարի վերադարձ։ Այսօր Նինոս Մինդայզին կոմիսարիատը մարդաշատ է։ Հայրենիքի հանդեպ պարտքի զգացումը գիտակցելով 11 նորակոչիկներ մեկնեցին զինծառայության։ Յուրաքանչյուր երիտասարդի պարտքն է, որ Հայրենիքի հանդեպ կատարիր քաղաքացիական պարտքը։ Նորակոչիկ Դավիթ Ցոցիկյանը մեծ ոգևորությամբ էր մեկնում բանակ, գիտակցելով, որ պետք է ծառայի հանուն Հայրենիքի։ Ծողություն սենոր, պիտի աշտանք ծառայենք։ Էդի մեր պարտքն է, պիտի աշտանք պետության նիրանք։ Ու գուզիմ սախին ասիմ ճայելու ջան։ Տեղեք ջան, մը վախենեք, հեչ մի վտանգավոր բան չկա, էր տանք ծառանգի կանք, էդի մեզ օգուտ, մա արդուլը վնաս չենք իրան, էդի մեր օգուտն է, պետության հաղթալու։ Մեր տենեցու ասլ է ցանգանամոր լավ են, ինչ մտածին, ոչ մի վտանգավոր բան չկա, տարի մորը կնցնա, մենք գիկանք վերադառնանք էլի մեր տուն։ Այսօր Վրաստանում զինծառայությունը մեկ տարով է եւ ստեղծված են բոլոր պայմանները, որ նորակոչիկները անփորձանք ծառայեն։ Պետք է ցանկանանք բոլոր ծնողներին, որ համբերատարությամբ սպասեն իրենց երեխաներին։ Չկա որևէ դժվարություն, որը հաղթահարելի չլինի։ Ինչպես հարգն է մեր շրջանի տղաները ծառայեն եւ դուն կվերադառնան։ Մեր ծառայության ընթացքում զինակոչիկների տատիկները եւ պապիկները ցանկացան բոլոր զորակոչիկներին խաղաղ ծառայություն։ Ես երկրորդ թորիսկ բանակ ճամփի մարդ եմ, մեկը քնածել է ծառայեկը Ռուստավ։ Շատ մենք մեծերեն շատ-շատ գոյենք, շատ լավ ծառայեկը։ Այ երկրորդ թորիսակը ցանկանամ, իշխոր առաջի թորս կծառայի, այդպես հա ինքը ծառայի, ամփորձանք խաղաղությունը աշխարհը, հբ մեծել են երթանքան պիտի ինչ ղինինք։ Մենք մեր տղոցն ճամփենք, որ աշխարհը խաղաղելի, մեզի պաշտպանող էլի։ Մենք որ մերոն չճամփենք, հբ ինչ ղդենինք։ Մերաս Վրաստանի, ճիշտ է, մենք հայ ենք, բայց Վրաստանում գաբրինք։ Մեր տղակը պիտի ծառայեն Վրաստանի բանակի մեջ ու շատ լավ իրեն ցանկանամ կա ամփորձանք ծառայություն, խաղաղություն էլ աշխարհը թողարով խերով յետքա։ Ցանկանամ մեր երիտասարդության, մեր շրջանի բոլոր երիտասարդության առողջություն։ Արա, եշտամ բարով ծառայեն, բարով խերով եկան նրանք, խաղաղ երկի։ Ոչ մի խոճտոր չեղնի, ոչ մի ինչ չեղնի, ուրանք էլ չփախչեն էլի, չփախչեն։ Ես իրեք հատվոր ունիմ իրեքին, ես է վեջի երորդ թորսը ճանապարի։ Ինչ եմ, բարի մաղթանք, բարի ինչ են, առողջ երտան առողջ չիկա։ Այսօրվա զորակոչը գայնանային զորահավաքի վերջին շրջանն էր, որի ընթացքում Նինոս Մինդայզին ծառայությունից 11 նորակոչիկներ մեկնեցին ծառայության։ Այսօր արդեն գլխավոր բուրզննումից հետո պարզ կլինի, թե քանիսն էին ֆիզիկապես պատրաստացնելու ծառայության։ Ձնողների հուզմունքը ցակտնել հնարավոր չէ, չէ որ իրենց տղաներին էին ուղարկում Հայրենիքի հանդեպ պարտք գտալու։ Մեկ տարին, որ պետք է ծառայեն, ցանկանանք, որ լինին Վրաստան պետության խաղաղություն, որ բոլոր զինծառայողները ծառայեն խաղաղ և անփորձանք պայմաններում, չէ որ Հայրենիքի հանդեպ բոլորն էլ ունեն պարտքի զգացում։ Փոքր Խանչյալի գյուղն ունի ճանապարհի և կամրջի վերանորոգման հիմնախնդիր, բնակիչների համար խնդիրն այնքան առաջնային է, որ նույնիսկ եթե ղեկավարների կողմից չձեռնարկվեն միջոցներ, բնակիչներն իրենք ստիպված կլինեն իրենց սեփական ուժերով խնդրին լուծում տալու։ Գյուղում առկա այս և այլ խնդիրներին անդրադարձավ մեր լրագրողը։ Նինոց Մինդայի շրջանի Փոքր Խանչյալի գյուղ տանող դժվարանցանելի անբարեկարգ ճանապարհը համայնքի գլխավոր խնդիրն է։ Վերջին տարիներին գյուղի ճանապարհը չի վերանորոգվել, բնակիչները բողոքում են մեծ փոսերով, նեղ ճանապարհը որոշ տեղերում գրեթե անանցանելի է։
Նինոց Մինդայից գյուղտանուղի 9 կիլոմետր երկարությամբ ճանապարհը հատելեք է ժամից ավել է տևում։ Մեր ճանապարհների վիճակը քանալով ավելի վատանալու է։ Մենք դիմել ենք մեր գյուղի հասարակությունը կանգյոբան, իրենք պատասխանել են, որ տենդերի կթանեն, բանի կթանեն, որ այդ հարցը լուծվի, մինչև այժմ բան մեջ եկան։ Հույսը չդեմ ունենք, չունենք, կլի չյալի, ահա որ վիճակը։ Իսկ միշտ էսպիսին է եղել, թե մենակ էս տարի։ Մեր 3-4 տարի առաջ ավազ լացել էին, էլի։ Արդեն այդ ավազը քանդավ, կորավ, քանաց մի ուշադրություն դարձնող չեկան։ Վերջերս էլ Վեոնի շրջանապարհի առանձնանել ոչ բարեկարգ վիճակին ավելացավ քանդված կամրջի հարցը։ Արդեն մի քանի ամսից ավել է մեքենաները մի կերպ են կարողանում անցնել ճանապարհի այդ հատվածով։ Բնակիչները կամրջի կառուցման հարցով դիմել են տեղի ղեկավարներին ու այժմ սպասում են նրանց կողմից տրվող պատասխանին։ Հնարավոր է կառուցեն, հնարավոր է նաև ոչ, ասում են տեղացիները, չկառուցելու դեպքում ասում են իրենք են ձեռնարկելու կառուցողական աշխատանքներ։ Եկեք ինչ, եթե այդ հարցը ինձ է տրվում, ես այսպես կմեկնաբանեի էի։ Ճանապարհ ասելու մասին շատ չգիտեմ ինչպես, ես դժվարանում եմ այդ բառը ասել, քանի որ մենք ճանապարհ գիտակցություն չունենք, տեսնել չենք, այդ ճանապարհի վրա քայլել չենք, դա ինչ է, ինչ-որ խաջուղի, քարքարոտ, ինչ-որ մի արահետ է, դա գյուղի ճանապարհ չի, այսպես ասած։ Կան հատվածներ, որ ընդհանրապես անանցանելի են, հատվածներ, որ կան քանդ են եղել, նաև կա մի հատված, որտեղ վապշանը դուք եկաք երևի ճանապարհին հանդիպակ, որ հազիվ մեքենաները այնքան են նեղաց է ճանապարհը, կամուրջը քանդվել է, շատ վատ է, անպատճառ պետք է ճանապարհին վերանայվի մեր գյուղի ճանապարհը, տարիներ շատ վաղուցի վեր ոչ մի անգամ մի կանոնավոր, ոչ մի ռեմոնտ կամ ոչ մի բան լացակում չի տեսել, քանդած հատված սարսափելի վիճակ է, կամուրջը, որը պահանջում է խիստ վերանորոգման կարիք, որտեղ ոչ մեկ ուշադրության կենտրոնում չէ, մենք գյուղով մտածում ենք ինչ անենք, հավաքվում ենք մեկ-մեկ-մեկ-մեկ-ը, վերթովվում ենք, իրար բանասում և ծրվում ենք, չգիտեմ թե այդ մասին ով պիտի մտածի, եթե ոչ իհարկե ղեկավարությունը, եթե ոչ ղեկավարությունը, ապա մեր գյուղի համայնք։ Փոքր Խանչալիում բացի ճանապարհների հարցից բնակիչների խոսքով կան նաև չլուծված այլ հարցեր, օրինակ մանկապարտեզի խնդիրը։ Գյուղը չունի մանկապարտեզ, գյուղացիները հնարավորություն ամեն օր երեխաներին հարևան գյուղի մանկապարտեզ տանելու համար, իսկ գյուղում մի քանի տասնյակ մանկապարտեզը հասակ երեխաներ կան։ Բնականաբար դուք ասենք հաջախակի գնում գալիս եք, տեսնում եք մեր ասենք ճանապարհի վիճակը, մենք շնորհակալ ենք այս կառավարությունից, այս հովատարությամբ, որ ասենք մենք այսօր հնարավորություն ունեցանք, որ ասենք ջուր ունենք, նորմալ ջուր, բայց ճանապարհի հարց առայժմ շատ անմխիթար վիճակում է ճանապարհը, եւ ասենք անպայման գյուղում տեսեք բոլոր տեղերում արդեն բացում են մանկապարտեզներ, այս հովատարության մերկյու բավական կտրված է, հնարավորությունները շատ քիչ է, ասենք երեխաներն տանեն, ասենք մոդիկ գյուղի մանկապարտեզը։ Ճանապարհների ու բնակիչներին հիմնականում հուզող կամրջի հարցով դիմեցին քաղաքապետի առաջին տեղակալ Արտավազ Տոնոյանին։ Վերջինիս խոսքով ձեռնարկվել են համապատասխան քայլեր ու ընդամենը 1.5 ամսից գյուղացիներին անհանգստացնող կամրջի խնդրին լուծում կտրվի։ Գիտեք, որ ուրոն մեզ դիմել են փոքր Խնչալի բնակիչները, մենք էլ գնացել տեղում տեսել ենք կամուրջը, փոքր կամուրջը վնասված է ձույնի և անձրևների պատճառով, տեղական բյուջեից ուրեմն նախատեսված է գումար, մասնագետները գնացել են ուրեմն տեղում հաշվարկները արել են, արդեն մենք ուղարկել ենք հաստատությունները սակրելով, որպեսզի իրանք փոփոխություն բյուջեի մեջ կատարվի, դրանից հետո այս մոտորերից այսօր վաղն է երևի, ու դրանից հետո արդեն մրցույթ կհայտարարվի, ինչքան գիտեմ գումարն էլ 3300 լարի է, մրցույթ կհայտարարվի, ով որ տենդեր, ով որ շահեց ինքն էլ այդ աշխատանքները կկատարի, մեր ամիս, ամիսը կեսվա ընթացքում արդեն պետք է որ ամեն ինչ պատրաստվեն, այսինքն կամուրջը վերանորոգ ենք։ Գյուղացների պահանջով հրապարակայնացնում ենք նաև այն հարցը, որը վերաբերում է գիշերային լույսերին։ Գյուղի գիշերային լուսավորման լամպերը վառվում են ժամը 20:00-ից և դրսում դեռևս լույս է և անջատվում են կեսգիշերին։ Գյուղացների խնդրանքն այս պարագայում այն է, որ գիշերային լույսերը ավելի ուշ միացվեն և ուշ անջատվեն, պահպանելով իհարկե սահմանված ժամաքանակը։ Նինոց Մինդայի շրջանային հիվանդանոցում լսողական հիմնախնդիրներ ունեցող անձանց համար անցկացվեց անվճար հետազոտություն։ Մասնագետները ժամանել էին Թբիլիսի Սիսեր հիմնադրամից, հետազոտությունն իրականացվեց հատուկ սարքավորանքներով։ Այսօր Նինոց Մինդայի հիվանդանոցում լսողական խնդիրներ ունեցող անձանց համար իրականացվեց անվճար հետազոտություն։
Այդ հետազոտությունների նպատակն է օգնել մարդկանց, ովքեր ունեն լսողական խնդիրներ, սակայն չունեն բավար հնարավորություններ այն հետազոտություն, որն իհարկե բավականին թանկ է անցնելու համար։ Մենք աշխատում ենք Թբիլիսի Սիսերի ֆիրմայի հետ, ՇՊՍ Սիսերը, որի ֆիլիալ ունենք ախալ քաղաքում բացած, սա մեդիցինոցենտրիս մեն այդպես է կոչվում մեր կենտրոնը։ Մենք ունենք լսողության ապարատներ, այսինքն կատարվում են լսողության հետ կապված ամեն պրոցեդուրա, որով կարելի է իմանալ, թե մարդու լսողությունը ինչ աստիճանի է ցածրացված, ինչով կարելի ենք օգնել։ Տարվա ընթացքում 3-4 անգամ մենք այսպիսի ակցիաներ ենք անում, Վրաստանի ռայոններով շրջվում ենք ու անվճար կատարում ենք ստուգումներ, փորձում ենք օգնել ժողովրդին։ Այսօր մենք ստեղ կլինենք մինչև ժամը 5-ը ու ինչքանով հնարավոր է կաշխատենք օգնել մեր հիվանդներին։ Ախալքալաքիում բացվել ենք արդեն 8 ամիս է ու մի քանի ամսվա ընթացքում արդեն բավականին շատ են։ Այսօր վատերությամբ անվճար է հետազոտությունը։ Այս շաբաթվա համար նախատեսել էինք այսքանը, մնացեք Փարվանայի եթերում, կհանդիպենք երկուշաբթի։